Մանուկյան հայկական ժամանակը ադրբեջանի 5 պահանջները հրապարակեց, որքանով է դա հավաստի համարում եւ ինչպես կմեկնաբանեք այդ 5 կետերը, որովհետեւ քաղաքական գործիչները եւս ասում են, որ խնդիրը Արցախն է, Միջանցքն է եւ 5 կետերի մասին են խոսում։ Հարգելի Բելա, միասին աշխատել ենք երկրի մեդիայում, գիտեք երկրի մեդիայում իմ դրած ոսկե օրենքը ադրբեջանական տեղեկատվություններ չտարածել հարաստական մեջ։ Այդ անանուն աղբյուրը պետք է առաջնահերթին հետաքրի իրավապահներին, որովհետև սպառնալիք է մեր ազգային անվտանգությանը, որտեղ Հայաստանում տարածում է ադրբեջանական տեղեկատվություն, ադրբեջանական թեզեր, հանրությանը մղում է վախի, հանրությանը մղում է անորոշության և անկարողության զգացման, և իրավապահներ առաջինը պետք է բացահայտեն անանուն աղբյուրը, ով է, որովհետև դա իրականում ադրբեջանական, թշնամական, թուրքական դիվերսիայի Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սկզբունքները ավելի վաղ ևս հրապարակվել էին, և դրանք նաև դրանց մասին ընդդիմությունը խոսում էր, մեկնաբանում էր։ Այնտեղ չկար ովևէ կետ, որի մասին օրինակ ընդդիմությունը չէր խոսել, բացառությամբ նրա, որ անհետ կորածների ճակատագրերի հետ կապված կարող է հայկական կողմի պատասխանատվության հարց բարձրացնել։ Եթե հիշում եք, 5 սկզբունքներ պայմանական ասում ադրբեջանական, դա հաստատել էր նաև Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչների կողմից, և այլևս դարել էր օֆիցիալ պաշտոնական տեղեկատվություն, դրա համար էլ մեկնաբանում ենք։ Այս դեպքում խոսքը վերաբերում է անանուն աղբյուրի, որը կրկնում եմ, առաջինը պետք է անհանգստացնի։ Բովանդակությունը ի սկզբանե հայտնի է դրա մասին ադրբեջանական տարբեր պաշտոնյաներ։ Չէ, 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 ինչև չբացահայտեն չեմ հասկանա։ Կասկածներ ունեմ վստահաբար, բայց այդ կասկածները կրկնեմ, առաջին հերթին պետք է հետաքրեն իրավապահ մարմիններին։